Москвայում դեռևս 1800-ականներին կառուցված երեք հայկական եկեղեցիներից պահպանվել է միայն Սուրբ Հարությունը, որը գտնվում է Վագանկովյան գերեզմանատան հարևանությամբ։ Սուրբ Խաչն ու Սուրբ Աստվածածինը Աստվածմերժության տարիներին խոնարհվել են։ Հրաշքով պահպանված Սուրբ Հարությունը երկար ժամանակ որպես առաջնորդանից եկեղեցի է ծառայել Մոսկվա բնակհայությանը։ 2013 թվականին Օլիմպիական պողոտայում նորակառույց Սուրբ Պայծառակերպություն Մայր տաճարի և եկեղեցական համալիրի կառուցումից հետո էլ Սուրբ Հարություն եկեղեցին շատերի համար մնաց հարազատ աղոթատուն, որը միշտ լի էր հավատացյալներով։ 200 տարի առաջ Մինաս Լազարյանի նախաձեռնությամբ կառուցված եկեղեցին ժամանակի ընթացքում ցրտից ու խոնավությունից վնասվել էր։ Թեմակալ առաջնորդ Եզրասրբազանի օրհնությամբ եկեղեցու կառուցման 200-ամյակի, ինչպես նաև թեմի հիմնադրման 300-ամյակի շրջանակներում աղոթատունը հիմնովին նորոգվեց։ Աշխատանքներն ստանձնեց Սուրբ Հարություն եկեղեցու 2017 թվականի ջրօրհնած խաչքավոր Արտյոմ Քարտաշյանը։ Ուզեցինք, որ այդ հոբելյանական տարվա մեջ մեր թեմի բոլոր կառույցները ունենան իրենց պատշաճ տեսքը, որովհետև տարիների վեր եկեղեցին չէր նորոգվել, այսինքն ներկարարական աշխատանքներ չէին արվել և ամբողջ պատերը սևացած էին, և ուզեցինք տալ պատշաճ տեսք, տրամադրություն մեր հավատացյալներին։ Եկեղեցու ներսում ճարտարապետական որևէ փոփոխություն չի կատարվել, պահպանվել են որմնանկարները, պատմական արձանագրությունները, դռները, արկաները, նկարները պահպանել ենք վերևը, որը ոնց որ տեսնում եք, ոնց կա տենց մնացել է։ Մոմի ծխից սևացած պատերը մաքրվել են, հարթեցվել, տեղադրվել են ջերուսման նոր մարտկոցներ, փոխվել են պատուհանները։ Շինարարական աշխատանքները համակարգող Գառնիկ Սարգսյանը պատմում է, որ եկեղեցու գլխավոր մուտքից ձախ ավանդատուն տանող հատակի փոսերն ու անհարթությունները շտկելիս նկատել են գրություններ։ Երբ զգուշությամբ մաքրել և վերծանել են գրությունները, պարզվել է, որ ատյանի տակ Լազարյան Փարապանց տոհմի ժառանգների 4 տապան է դրված։ Դրանցից առաջինը տեղադրվել է 1846 թվականին, իսկ վերջինը 1890 թվականին։ Եղած պահպանված շիրմաքարերը հաստատում են, որ սա կառուցվել է Լազարյանների ընտանիքանի փրև եկեղեցի կամ գերեզմանատան կից եկեղեցի դամբարան, և այս ներկայացուցիչներն էլ իրենց գերեզմ շիրմաքարերով, արձանագրություններով հաստատում են, որ այդ ընտանիքի ներկայացուցիչներ են, այդ մեծ ազնվական գերդաստանի ժառանգներն են այստեղ հանգչում։ Շիրմաքարերը, որոնք տարիներ շարունակ ոտքի տակ են եղել, խնամքով ծածկվեցին։ Նորոգված եկեղեցում մատուցված առաջին պատարագով շարունակվեց 200 տարի անընդ մեջ հնչող աղոթքը։ Հալվարդ Նազարյան, Գագիկ Խոդիկյան, Եկեղեցական կյանք, Մոսկվա։Մովսես գյուղի այս ապաստարանի կամ խաղաթաքստոցի պատրաստման աշխատանքները պահապան հիմնադրամը ավարտին է հասցրել։ Այն հանձնվեց շահագործման հույսով և ցանկությամբ, որ դրանից օգտվելու կարիք երբեք չի լինի։ Մովսեսը Տավուշի Բերդի տարածաշրջանի ամենավտանգված գյուղերից է, ադրբեջանական դիպուկահարների թիրախում է։ Կրակոցներ հնչում են նաև դպրոցի ուղությամբ, որտեղ հաճախում է 129 երեխա։ Մինչ այդ երևույթի ապրել ենք սահմանում, բայց երբեք չենք մտածել մեր ապահովագրված կամ չապահովագրված լինելու համար, բայց քաղաքապատերազմը ստիպեց մեզ մտածելու մեր երեխաների, ինչպես նաև հարակից, դպրոցին հարակից բնակչությանը ապաստան տալու, ապաստարան մնալու մասին։ Գյուղը ինքը և երեխաները այդ թվում նախաձեռնել էին ապաստարան կառուցելու գործը, և գործընկերները Կարմիր Խաչից և այլ կազմակերպությունից, նաև գյուղի բարեկամներն ու բարերարը, նաև արդեն պահապան հիմնադրամը հասան օգնելու այդ գործին, և շատ ուրախ ենք նվիրելու այդ ապաստարանին կահույք և խաղալիքներ, որը կդարձնի թաքստոցը արդեն խաղաթաքստոց։ Մովսեսի այս խաղաթաքստոցում արտակարգ իրավիճակների ժամանակ երեխաների անվտանգությունն ապահովելու և նրանց ստրեսների ձեռք պահելու համար անհրաժեշտ պայմաններ են ստեղծվել։ Խաղաթաքստոցների ծրագիրը պահապան հիմնադրամն իրականացնում է արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետների հետ։ Առաջին խաղաթաքստոցը ստեղծվել է Ներքին Կարմիր Աղբյուր գյուղում։
Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանն ասում է, նման թաքստոցներ սարքելը բնականոն կյանքի խախտում է, բայց նաև արդեն բնական է դարձել իրենց համար։ Ասում է, սահմանապահ այս գյուղերում ապրողները հերոսներ են։ Հայրենիքի զգացողությունը ձեզ համար աբստրակտ խոսքեր, բառեր, բանաստեղծություններ երկեր չեն, ուղղակի ձեր կյանքն է, ամեն օրվա վտանգված կյանք է։ Եվ դրա համար եմ ասում, որ ինչ-որ իմաստով այդ բնականոն դարձած վիճակը ինձ չի գողացնում։ Եվ մենք այս օրերին անընդհատ փառաբանության մեջ ենք, խաղաղության, ավետիսի և խնդրանքի մեջ ենք մեր տիրոջը, որի ծննդյան օրերն են մոտենում, և նոր տարվա զգացումով նաև մաղթում ենք, որ ոչ մի անգամ առիթը չունենանք որպես ապաստարան այս վայրը գործածելու։ Պահապան հիմնադրամը նպատակ ունի կառուցել ընդհանուր թվով 15 խաղաթաքստոց։ 2018-ին հիմնադրամը կնորոգի և կկահավորի Տավուշի սահմանամերձ 3 գյուղերի խաղաթաքստոց։ Արշալույս Բարսեղյան, Ստեփան Բադալյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։Ամփոփվեցին տարվա նախագիծ և տարվա կառույց ամենամյա մրցույթի արդյունքները։ Մրցույթն անցկացվում է 2004 թվականից։ Այս տարի 6 անվանակարգում Հայաստանի Հանրապետությունից և Արցախից 15 անհատ ճարտարապետ և ճարտարապետական խմբեր են մասնակցել։ Ճարտարապետական իրականացված կառույց անվանակարգում առաջին տեղը զբաղեցրեց ճարտարապետ Արտավազդ Նազարեթյանի Մայրաթոր Սուրբեջ Միածնի Գարեգին առաջին կրթական կենտրոնի համալիրը։ Կառույցի պատվիրատուն Մայրաթորն է, կառուցվել է անգլիաբնակ հայազգի բարերարներ Հայկ և Էլզա Դիդիզյանների հովանավորությամբ, գտնվում է Վանական համալիրում, Խրիմյան հիվանդանոցի տարածքում։ Նախագծի ուրեմն առաջնախագծային առաջադրանքում նաև այդ հուշարձանի վերակառուցման խնդիրը բարձրացվեց և ամբողջ համալիրը կառուցվեց այդ հուշարձանի շուրջ։ Մոտավորապես 2000-ից ավելի քառակուսի մետր է ամբողջ տարածքը։ Նախագծային աշխատանքները սկսեցինք 2011 թվականին, շինարարական աշխատանքները 12 թվականից արդեն սկսվեց և հիմա արդեն ավարտված են։ Աստվածաբանական կենտրոնը 4 մասնաշենքից բաղկացած եռահարկ կառույց է, ունի վարչական, ուսումնական, ննջարանային սենյակներ, հանդիսությունների սրահներ, որոնք իրար հետ կապվում են ներքին բակով և սյունասրահով։ Կառուցվել է հոկտեմբերյանի դաշնագույն տուֆից։ Այն ծառայելու է որպես քահանաների և եկեղեցու պատմություն դասավանդող ուսուցիչների վերապատրաստման կենտրոն։ Ճարտարապետ Լիլիթ Տերմինասյանի աշխատանքը պատմամշակութային հուշարձանների վերակառուցում և վերականգնում անվանակարգում առաջին կարգի դիպլոմի արժանացավ։ Հեղինակ ճարտարապետը Արագածոտնի մարզում գտնվող մեր թվարկությունից առաջ 15-ից 17-րդ դարերի ուշ բրոնզեդարյան հուշահամալիր է վերականգնել։ Տեղումներից բացի հուշարձանները նաև հանրահռչակման կարիք ունեն, ասում է ճարտարապետը։ Կդառնա զբոսաշրջության համար շատ հարմար վայր, որտեղ 3500 տարվա հնության հուշարձան ամեն տեղ չի որ կա։ Իսկ լավագույն տպագիր հրատարակություն անվանակարգում գլխավոր մրցանակի արժանացավ ճարտարապետ Աշոտ Գրիգորյանի «Հայոց ազգին պարտեզի գանձերը» պալյաններ աշխատությունը։ Ավելի քան 500 էջից կազմված գրքում հեղինակ ճարտարապետը ներկայացնում է պալյան ճարտարապետական գերդաստանի նոր ու ուսումնասիրված արխիվային նյութերը։ Հեղինակի ուսումնասիրություններն ավելի քան 2.5 տարի են տևել։ Այս գրքով առաջին անգամ է, որ անդրադարձ է կատարվում թյուրքահայ ճարտարապետներին։ Երկար ժամանակ Թուրքիայում, մասնարապես Ստամբուլում, ընդունված չէր հիմնական կառույցները, որոնք գիտեինք արդեն, որ պալյաններին են պատկանում, ներկայացնել իբրև նրանց ստեղծագործություն։ Հաճախ լռում էին հեղինակների ով լինելու մասին, հաճախ էլ ներկայացնում են որպես իտալացիներ։ Բազմաթիվ նյութեր իհայտ եկան, որ ապացուցում են, որ պալյանները ոչ միայն նախագծել են, այլ նաև հավաքել են ամբողջ հայկական լեռնաշխարհից հայ վարպետների, ստեղծել են աշխատանքային խմբեր և հայերի միջոցով են նաև իրականացրել կառույցները։ Հակառակ Թուրքիայի կողմից սպասվող բացասական վերաբերմունքի գիրքն այժմ թարգմանվում է թուրքերեն, ավելի ուշ նաև անգլերեն։ Աշոտ Գրիգորյանն ասում է, շուրջ 150 տարվա վաղեմություն ունեցող ճարտարապետական նյութերի ուսումնասիրությունը թույլ է տալիս այսուհետ նոր մոտեցում ցուցաբերել արտերկրի հայ ճարտարապետների նկատմամբ։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։
Արդեն ավանդույթ է, Գևորգյան հոգևոր ճեմարանի սաները ամանորը երբեք միայնակ չեն նշում։ Այս տարի Երևանից և Էջմիածնից ավելի քան 50 երեխա յուրաքանչյուրն ամանորից իր բաժին սպասումով ճեմարանականների հետ նշեց ամանորը։ Հայ միասնության խաչի թատերական ներկայացումը կրկնապատկեց ճեմարանում տիրող տոնական տրամադրությունը։ Եղիցի խաղաղություն։ Այս խորագիրն է կրում ճեմարանականների պատրաստած տոնական միջոցառումը, իսկ խաղաղության արժեքը լավ գիտեն բոլորը, անկախ տարիքից։ Ես ծնողպապից ուզեմ խաղաղություն։ Ես պետք է զինվոր դառնամ, որ ես լինեմ հերթին խաղաղություն բերեմ։ Աշխարհին կմաղթեմ առաջին հերթին խաղաղություն, որովհետև գիտենք, թե ինչպիսի դարում, ինչպիսի ժամանակատվացում են գտնվում, իսկ երեխաներին մաղթելու կարիք ինձ թվում է չկա, որովհետև երեխաներ ունեն ամեն ինչ, ինչ որ պետք է իրենք ունենան, ու ինձ թվում է դեռ երեխաները մեզ պետք է մաքրեն, որովհետև Քրիստոս ասաց, որ պետք է երեխաներին ընդունենք իր անունով, և ովքեր որ չընդունենք երեխաներին իր անունով, Քրիստոսի անունով, նրանք երկնքի արքայությանը չեն արժանանա։ Հետո արդեն Սուրբ Ծննդյան երգերով և ուրախ կատարումներով երեխաներին ուրախացնելու ճեմարանականների հերթներ, բայց միևնույն է, սրահում հավաքված երեխաներն անհամբեր են, ծմեր պապից իրենց նվերն են ուզում ստանալ։ Նոր տարում ծմեր պապից ուզել եմ ռոբոտ։ Ռոբոտը այսենց է փակվում, հետո գլուխը այսենց պտտվում է։ Ես ծմեր պապիկից ուզել եմ տիկնիկ։ Ես տիկնիկի անունը դնելու եմ Լուսինեի մամայի անունը։ Իմ երազանքն է կախարդական փաթիկ ունենալը։ Կախարդական փաթիկով անելու եմ որ ջունգը։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։Այս տարի առաջին անգամ կազմակերպվեց աստվածաշնչային գիտելիքի մրցույթ «Ստուգատես»։ Նախաձեռնողներն էին Մայրաթորի Քրիստոնեական Դասյարակության Կենտրոնը, Հայաստանի Աստվածաշնչային Ընկերությունն ու Երևանի Քաղաքապետարանի Հանրակրթության Վարչությունը։ Մայրաքաղաքի 6 վարչական շրջանների 80 դպրոցների բաժանվեցին շտեմարաններ։ 300-ից ավելի աշակերտներ 4-5 հոգանոց խմբերով մասնակցեցին «Ստուգատեսի»։ 18 դպրոցի հաջողվեց հաղթահարել մրցութային երկու փուլերն ու հայտնվել հանրապետական փուլում։ Երեխաները այնքան լավ պատրաստված են մասնակցում, այնպիսի ոգևորություն ունենք, մենք չենք կարող իրենց մեջ կոտրել այդ ոգևորությունը, ասելով, որ մենք որոշել ենք պետք է 10-ը անցնի, ուրեմն 10-ը պիտի անցնի, որովհետև իրենք բոլորը հավասար հաղթողներ են համարում, եթե անցնում են մինչև վերջ ամբողջ փորձությունը առավելագույն բարձր միավորներով։ Մեր ուսուցիչների աշխատանքի արդյունքն է։ Եկեղեցու պատմության ուսուցիչները հոգևոր առաքելություն իրականացնող հզոր բանակ են, ասում է Քրիստոնեական Դասյարակության Կենտրոնի տնորեն Վարդան Սրբազանը։ Սրբազանն ու ծրագրի մյուս կազմակերպիչները դեկտեմբերի 27-ին հանդիպեցին այն դպրոցների ուսուցիչների հետ, որոնք մրցույթին մասնակցելու են հաջորդ տարի։ 2018-ի փետրվար-ապրիլ ամիսներին ստուգատեսն անցկացվելու է Երևանի մյուս 6 վարչական շրջաններում։ Հաղթողները կմրցեն հանրապետական փուլում։ Կազմակերպիչները վստահ են, որ դպրոցահասակ երեխաների համար այս մրցույթը Սուրբ Գրքի վերաբերյալ գիտելիքները հարստացնելու հնարավորություն է։ Այսպիսի մրցույթները գալիս են երեխաներին ավելի հաղորդ դարձնելու Սուրբ Գրքի ճշմարտություններին և ևս մեկ անգամ առից և այսպես մոտիվացիա լինելով նրանց ծանոթանալու Աստվածաշնչին, Աստվածաշնչյան պատգամներին։ Այս կարևոր նախաձեռնությունը չպետք է լինի մասնավոր 4-5 երեխայի համար։ Անհրաժեշտ է մտածել մրցույթ կամ ծրագիր, որը հնարավորություն կտա ընդգրկել ողջ դպրոցը։ Ընդգծեց Հայաստանի Աստվածաշնչային Ընկերության գլխավոր քարտուղար Եզնիկ Սրբազանը։ Գործընկեր կազմակերպությունների ղեկավարներին Սրբազանը Աստվածաշունչ նվիրեց, ներկա ուսուցիչներին Աստվածաշնչի բառարաններ և ընկերության հրատարակած գրքերից։ Հանդիպման ավարտին ուսուցիչներին բաժանվեցին նաև այն շտեմարանները, որոնցով պետք է պատրաստվեն մրցույթին։ Հանդիպում քննարկումներ կկազմակերպվեն նաև հաջորդ տարի մրցութային փուլերին նախորդող օրերին։ Աստվածաշնչային գիտելիքի մրցույթ ստուգատեսի հանրապետական փուլը նախատեսում են իրականացնել մինչև ուսումնական տարվա ավարտը։ Երևանյան փուլից հետո ծրագիրը կիրականացվի նաև մարզերում։ Աննա Կարապետյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։
Դեկտեմբերի 28-ին Ամանորյա Երուզերեր Երևանի հուսոտում բարեգործական կենտրոնում ամեն տարվապես այստեղ տոնական փաթեթներ են նախապատրաստել գթության խոհանոց ծրագրի շահառուների համար։ 7-ից 50 տարեկան 40 կամավոր է աշխատել, 540 ընտանիքի համար մի քանի օրվա ընթացքում 1080 փաթեթ է կապվել։ Աննան արդեն 5 տարի գթության խոհանոցի կամավորներից է, նախատոնական այսօրն էլ այստեղ է ընկերների հետ, օգնելու շահառուների տոնական կապոցները հանձնել։ Կամավորությունը մի գործ է, որը երբեք չի հոգնեցնում, կամավորությունը երբեք շատ չի լինում, ու կամավոր լինելով դու քեզ զգում ես կարևոր մարդ, որ կարողանում է օգնել նրանց, ով որ ունեն քո կարիքը։ Աշխատանքը ինքը հաճելի է, միշտ։ Եվ ես երեխեքը, որոնք ցենց աշխատում են, ձեզ թվում է ես եմ կազմակերպում։ Իրանք են կազմակերպում։ Ես ուղղակի կողքից նայում եմ, թե ինչքան լավ են իրանք այդ բոլորը անում։ Գերմանական Կարմիր Խաչի Բադեն-Վյուտենբերգի երկրամասային մասնաճյուղի կողմից արդեն 24 տարի Երևանում գործում է հուսոտում բարեգործական կենտրոնը։ Այստեղ 540 տարեց միայնակ և սոցիալապես անապահով քաղաքացի ամեն օր տաքսնունդ է ստանում։ Կենտրոնում նրանք բազմաթիվ ընկերներ են ձեռք բերել։ Այստեղ քաջատեղյակ են նրանցից յուրաքանչյուրի խնդիրների ու հոգսերի մասին։ Հուսոտունը իր սոցիալական աշխատողների և կամավորների օգնությամբ նաև տնային խնամք է իրականացնում։ Կամավորների շարքում էր նաև Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության փոխդեսպանը։ Կամավորությունը կարեկցանք է դիմացինի հանդեպ, պատրաստակամությունը ինքնազոհության, ներդնելու ժամանակդ, կարողություններդ և փոխարենը որևէ ակնկալիք չունենալ։ Բարի կամքն է, մեզ տեսնելով այդ մարդկանց ուրախությունը, մեզ առաջնորդում է, որպեսի կամավորություն անենք։ Տոնական փաթեթների բաշխմանը այստեղ էին եկել նաև արտակարգ իրավիճակների տասնյակ աշխատակիցներ, նրանք օգնում էին մարդկանց տոնական փաթեթները տուն հասցնել։ Առաջ անգամ եմ մասնակցում, բայց մեր համակարգը, արտակարգ իրավիճակների նախարարությունը մի քանի տարի արդեն օգնում է կարիքավոր տարեց մարդկանց։ Մի քանի օր է հուսոտան կամավորական աշխատանքներին է մասնակցում նաև եթովպյացի այս տղան։ Նա Դիլիջանի միջազգային դպրոցի ուսանողներից է, հպարտ է, որ կարող է ինչ-որ բանով օգտակար լինել, հատկապես տոնական օրերին մասնակցել բարեգործական միջոցառումների։ Happy New Year, I know that. Շնորհ հավ նորտարուս։ Եվ սուրբ ծնունդ։ Երբ Եվ Սուրբ ծնունդ։ Եվ սուրբ ծնունդ։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։ Աշտարակի հայորդած տանսաների ամանորն սկսվում է տոնածառը զարդարելուց, հետո գալիս է նվերները փաթեթավորելու պահը, բայց ամենահաճելին դրանք բացելն է։ Մեր պարիտասան երեխաներով խաղ էին խաղում, վիճակախաղությամբ պետք է անունները քաշեինք, ում անուն ընկավ, պետք է իրեն նվեր առնեիշ, հետենց այսօր արդեն նվերները իրար բաժանեցինք, համ ամանորյա նվերեր, համ այդ խաղի արդյունքը։ Քո արտաքին գեղեցկությունը ոչ մեկին պետք չէ, եթե դրանից բացի ուրիշ առավելություն չունես և ոչնչով չես կարող օգնել կողքիններիդ։ Այս գաղափար ներդրված հայորդած տանսաների գեղեցկություն խորագրով փոքրիկ բեմականացման հիմքում։ Գեղեցկությունը մարմնավորող իննամյա Ռիպսիմեն ցանկանում է, որ գալիք տարում մարդիկ իրենց գեղեցիկ համարեն կատարած բարի գործերի համար։ Սկզբից շատ գոռոզ եմ լինում, բայց հետո հասկանում եմ, որ գեղեցկությունը շատ քիչ է, պետք է սովորել աշխատել։ Ամանորյա հրաշքը ըստ հայորդած տանսաների մարդկանց անկեղծ շփիտներն են։ Ամանորյա հրաշքը այն է, որ ում ես սիրում եմ ովքեր ինձ համար հարազատ են, իրենց երջանիկ են զգում, ու երբ որ իրենք ուրախ են, ես էլ եմ ուրախ, այդ իմ համար հրաշքը։ Աշտարակի հայորդած տունը Մայրաթորի Հովանու ներքո գործող 8 հայորդած տներից մեկն է։ 2006 թվականին, երբ նոր էր սկսել գործել, ընդամենը 100 սանուն էր, հիմա սաների թիվը եռապատկվել է։ Հայորդած տան տնորեն Կարինե Գևորքյանն ասում է, Գուլամիրյան հիմնադրամի միջոցներով նախորդ տարի իրականացված հիմնանորոգումից հետո երեխաների թիվը օրեցօր ավելանում է։ Գործում են շախմատի, մակրամեի, պարի, դաշնամուրի, կանոնի, դհոլի, անգլերենի, ռուսերենի և այլ դասարաններ։ 2018 թվականին կբացվեն նորերը։
աշտարակի Սուրբ Մարիանե եկեղեցու հոգևոր հովի Տեր Փարեն Քահանա Առաքելյանն ասում է, որ սիրով է մասնակցում հայորդաց տանը կազմակերպվող բոլոր միջոցառումներին։ Այստեղ մթնոլորտն ուրիշ է։ Հայորդյաց տունը, իբրև հայորդյաց տուն դարձել է նաև մեր տունը, եւ իբրև տուն ենթադրում ենք իր ջերմությունը, իր հյուրընկալությունը, մեծից փոքր, սկսած տնօրենությունից մինչև վերջին փոքրիկ բալիկը, այդ տան մթնոլորտը, հայորդյաց տան մթնոլորտը, այդ օջախի տակությունը ապահովում են։ Դրա համար մենք էլ այս տան ընտանիքի անդամ ենք մեզ համարում ու ներկա ենք գտնվում։ Ամանորյա միջոցառմանը թերևս ամենասպասված պահը ձմեռ պապի գալն էր։ Երեխաները երկու պարով դիմավորեցին նրան։ Այդ պահին մի ամբողջ տարի սպասել էին։ Բեղերով, ակնոցով, կարմիր շորով, գոտիով։ Շատ փոքրիկների նման հինգամյա Էրիկը ծմեր պապիկին այսպես է պատկերացնում։ Էջմիածնի հայորդաց տան ամանորյա միջոցառման ժամանակ նա ծմեր պապերից մեկն էր։ Մինչ մանուկները քնած են, տոնի գլխավոր մեղավորներն աննկատ գալիս են, թողնում ամանորյա նվերներն ու հեռանում։ Տոնական համերգով հայորդաց տունն ամփոփեց անցնող տարին։ Ժողովրդական, պարահանդեսային պարեր, ամանորյա երգեր, ջութակի և կանոնի նվագակցությամբ։ Հայորդաց տանսանները ներկայացան գեղեցիկ և տպավորիչ համարներով։ Շատ մեծ հոգով են դիմավորում ամանոր էստեղ, շատ երանդով, ջանքով ամեն ինչ անում են, որ երեխաներն էլ ինձ լավ զգան, բոլորը մասնակցում են ամեն մի միջոցառման, բոլոր երեխաներն օգտվում են զարդարանքին, շատ լավ անցնում։ Էջմիածնի հրաչ և Սյուզան Թուֆայան հայորդաց տունն ունի ավելի քան 20 խմբակ։ Այստեղ կրթություն է ստանում շուրջ 700 երեխա, նրանք զբաղվում են արվեստի և արհեստի ամենատարբեր ճյուղերով, գեղանկարչությունից մինչև փայտամշակում, անկախ ապագա մասնագիտությունից մշակույթը հրապուրում է բոլորին։ Ուզում եմ հասնել ավելի մեծ հաջողությունների, Երևան ավելի մեծ բեմերում, որ բոլորը ճանաչեն ինձ և խոսեն իմ մասին։ Միակ երազանքը, որ հասնեմ իմ նպատակին, բարի ուսուցչուհի դառնամ, և դեռ երազանքիս հետևից գնում եմ։ Շատ եմ ցանկանում դառնալ լրագրող, և փորձում եմ տանը հարցազրույց եմ վերցնում իմ ընտանիքի անդամներից, ես վերցնում եմ մեր հեռախոսը, և իբր թե իմ միկրոֆոնն է։ Էջմիածնի հայորդաց տանսանները ողջ տարվա ընթացքում փայլուն արդյունքներ են գրանցել արվեստի և սպորտի տեղական ու միջազգային մրցույթներում։ Մանկավարժական կազմը վստահ է, 2018-ին հաջողություններն ու ձեռքբերումներն ավելի շատ են լինելու։ Աննա Կարապետյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։